آنون هاری ورد بای با کمی سرپا آمن از گرد سرات میرو تلقه رای مزدر یه از گرد سرات میرو تجاقی هم مزدر آمن بخچین میر سریلی جاورتین سکسوم اینگ کریستون یکن دستیرا گوتیان هاورتاشاری افکرن سرپره هاورتوم هم ایسور وستای مردو کابری دا گوتیان بدی نایه کانی بار بدی خوسنگ تارکمان چات بارتا بتنری ماسین یه گیده که تارکمان چات شارجوم آمنا زورآور شارژم نریز مگنر هنگیارو تارم آشوش تارگمانیش وارتا بد نرشاده این پایت میرو رات سیمه چون تامینا یک هوکین نشوات هنگیارو دارید کل خبر آبر یک هوکین نشوات آشوش نرنس می آزادن نایب نارکاتین یه دارید یه دارید آنهاخت اولی هدایگاین پایت کنی بود نران که لایپسی تارگمان شگان شارژمان میشن یه گل درامر میر سرپری شارکوم درباتن یفرف تارگمانیش نر تاکمان چه شارژوم اینگور دارم آشش میت کاره بود چون نه تا من کی ما بودی پرسنگ هایی که چشتل کدره ته این زمانه که چی پسی مدادزوم نه تان میر تاکمانیش وارتا بهت نرس مثل ماشتوتیه سوپ ساک کاتولیکوسیت یه زمان آلیورن یه تای سربایت ایما کیچه دو ک پرسنگ هم مدادگان از کاس نل تست نه تن نه کیچ پسیه آباغایی هدایکر کیر مدتیم نرم نه تان هزار این کار تایدو کارده سند نه این باندر نه این مدت لیشون من کاش سر با ویژگی میشن کنن. های گونه من کارتان که ایت کتره ورده بود اسین ک دران سیمان برای بیت شاد رنگ ترک من چکان از هزار شارژیو من اینج آزادشون نت صاف های رنی کی هدایگا گیان کی برا. من چه تره در طول تویتام بوده که هیشتم کاترم ور من خوستیم سرپ مسرب ماشتو تی ماسین من خوستیم سرپ سا کاتویکوسی ماسین ایپره وایس ترک من چه شارژمان هیم ندیج نش. Եվ հիմա խոսում ենք իրենց աշակերտների մասին եւ երեք տարբեր փաստորեն թեմաներ եղան եւ կարծում եմ հետաքրքիր կլիներ անձանց վերհիշել այս ամենը, վերհիշել Հայաստանի վիճակը, ճգնաժամը, խայտարակ մի վիճակ, որտեղ արդեն պետականությունը մասնատված էր, մենք շեշտեցինք, եկեղեցին մասնատված էր, օտարասիրությունը լծված էր ամբողջությամբ, ասորերեն լեզուն, պարսկերենը մի կողմից, հունարենը մյուս կողմից, այսինքն ամբողջությամբ երկիրը մասնատված վիճակում էր եւ ամենակարևորը հավատքն էր դեռ թույլ։ Սա քաոսային վիճակ էր դեռում Հայաստանի մեջ, քանի որ գիտենք, որ Պարսկաստանի Բյուզանդիայի մեջ էր բաժանված Հայաստանը, հունական բաժինը կար, կրոնական տեսակետից պարսկական բաժինը կար, դրա հետ միասին լեզուները խառնվել էին իրար հետ, ժողովուրդը չգիտեր որ լեզու պիտի խոսեր, ասորեն, հունարեն, պարսկերեն, եւ երկբություն կար։ Այսպիսի քաոսային վիճակի մեջ զարմանալիորեն մենք ունեցանք ոգևորականներ կամ ասենք լուսավոր մարդիկ, որոնք հասկացան ինչպես կարող են փրկել հայրենիքը եւ վաղը ինչպեսի վիճակի մեջ կարող լինել նա, եթե այս ինչպես ասում են այս թարգմանությունները կամ լեզուն չկարողանան փոխել։ Եվ հիմա կարծում եմ այս ամբողջը եւ միշտ փորձում ենք այս ամենը մեր կյանքին վերագրել, որովհետեւ եթե զուտ պատմություն նայենք եւ օրինակ չքաղենք կամ դասեր չքաղենք դրանից, կասենք ու կանցնենք եւ կմոռանանք, բայց եկեք տեսնենք, թե այս տեսիլք ունեցող հսկաները, հայ ազգի հսկաները, այս երկուսը որպես հիմքեր Մեսրոպ Մաշտոցյան Պարթև եւ մյուսները, որ շուրջ 100 հոգի էին, որպես շարունակողներ, որպես թևեր եւ նորից մեծագույն ուսյալ դեմքեր, սրանք մեծագույն դեմքերն էին հայոց ազգի, որոնց նմանները երևի թե ընդհանրապես չեղան։ Եվ ուզում եմ, այստեղ մենք մեր համար փորձեցինք 5 նպատակ որդեգրել, այսինքն տեսնել, թե այս անձինք ինչեր անեցին, եւ փորձենք մեկ առ մեկ այսօրվա հետ բախտատել։ Առաջինը, որ տեսանք, հիմնական ամենամեծագույն նպատակը մեկն էր՝ թարգմանել Աստվածաշունչը։ Այսինքն Աստվածաշունչը հայերին ցույց տալ, ներկայացնել, որպեսզի հայերը հասկանան, թե ինչ է ի վերջո Աստծո խոսքը, ոչ թե հեթանոսները, ոչ թե կուրքերին պաշտել, այլ զուտ իրական ճշմարիտ Աստծո խոսքը ինչ է։ Եվ այսօր երբեք կուզեք փորձենք, այսինքն հայք այս կետերը, որ հիմա մենք պիտի խոսենք, հստակեցնենք, որ մենք մեզանից այս կետերը չենք անել։ Աշուշ։ Այս կետերը տրված են Մովսես Խորենացու պատմության մեջ եւ հստակորեն Մովսես Խորենացին է, որ այդ ժամանակաշրջանի այս կետերը հիման վրա փորձել են մեր հայրենիքի վիճակը, կրոնական վիճակը բարելավել։ Եվ կարծես թե այսօրվա համար, ինչպես առաջին ասին, թարգմանել Աստվածաշունչը մեծագույն նպատակ ունենա։ Ինչու՞ մի թարգմանային Աստվածաշունչը։ Նպատակը ի՞նչ էր։ Եվ որ ասեն գրերի գյուտը ստեղծվեց, հայ գրերը մեջտեղ դուրս եկան եւ սովորացեցին ժողովրդին, նաեւ պետք է կրոնական մի բան տա, ինչի՞ հունարեն էր Աստվածաշունչը, ասորերեն Աստվածաշունչը, այսինքն Աստվածաշունչը չուներ իր հայկական կարևոր կետը, որ կարողանային դրա վրա հիմնվել։ Եվ առաջին
ինչպես ասում են մտածումը եղավ ծուտ մեսրոպ մաշտոցի եւ իր աշակերտների որպեսզի թարգմանեն աստվածաշունչը մենք ասացինք որ առաջին նախադասությունը որ թարգմանվեց ճանաչել զիմաստուն եւ սխրանտ իմանալ զբանս հանճարով վերծված էր աստվածաշունչից արդեն առաջին կետը դա էր Ուրեմն նպատակը թարգմանել աստվածաշունչը։ Այսօրվա մեր հայորդիները իհարկե միշտ բացառություններ կան, պիտի ասեն աստվածաշունչը սովորական մի գիրք է։ Մեր տունը կա 1-1 տարին 1 անգամ միգուցե կբացեմ կարդամ կամ տատս ու պապս 1-1 կարդում են։ Բայց եկենք մեկ հատ վերադառնանք 1500 տարի առաջ, որ աստվածաշունչը ոչ բոլոր եկեղեցիները ունեին անգամ, որովհետև երբ որ մագաղաթներով ամբողջ Աստվածաշունչի 75 գրքեր, եթե հավաքվեին իրար, համաձայն պատմիչները մի ամբողջ ձիու կարգ պիտի լցվեր։ Այս ժամանակվա հնարավորությունները չկային, տպագրական մեքենա չկար, որ դնեին եւ բազմացնեին հազարավոր օրինակներ, փոքրացնեին տարերը եւ այլն, այսինքն այս ամբողջը ինչ է ցույց տալի, մի բան, որ մարդիկ չունեին, բայց մի բան, որ մարդիկ ձգտում էին ունենալ, ինչու՞, որովհետեւ գիտեին, որ Աստվածաշունչը, այսինքն Աստծո խոսքի մեջ է փրկությունը։ Եվ տեսեք, հայոց տարերը գրվեցին միայն հիմնական որպեսի աստվածաշունչը թարգմանվի։ Այսօր մենք փորձում ենք տարբեր բաներ ասել, ոչ, հայոց տարերը ստեղծվեցին որպեսի աստվածաշունչը թարգմանվի, եւ նպատակը հենց դա էր։ Եվ ինչ եղավ, հայությունը թարգմանիչները միացրեցին Աստծու հետ։ Մի բան, որ այսօր փորձում են բաժանել, չէ՞։ Եվ բաժանումները գիտես ինչ նպատակ ունեն, որտեղ շատ լավ գիտեն Վարդանաս պատերազմին, չէ՞, այս հավատքից մեզ ոչ ոք չի կարող շեղել, որտեղ իրենք ճիշտ այս թարգմանիչ վարդապետների եւ Մեսրոպ Մաշտոցի Սահակ Պարթևի շարունակողներն էին, նրանք հասկացան, որ իրենց հավատքից զրկեցին, կնշանակի աս գոյություն ունի, կործանում է, ով որ հավատք չունի, հավատ բոլորը ունեն, բայց ում որ մեջ հավատքը թույլ է, նա պարզ է, որ ամեն տեսակ խաբեություններ, սդախոսություններ, սրիկայություններ կարող է անել, որտեղ հավատքը թույլ է, եւ մեր նախնիները հասկացան, որ պետք է կապող օղակ ունենան կամուրջ ստեղծեն ազգի, հայրենիքի եւ հավատքի միջեւ։ Եվ հիմա կուզեք մի ուրիշ անդրադարձ կատարենք։ Այսօր կարծես թե գրեթե բոլոր տներում աստվածաշունչ կա, արևելահայերեն կամ արևմտահայերեն կամ անգլերեն, տվյալ դեպքում եթե ամերիկայում են գտնվում կամ ռուսաստանում ռուսերեն եւ այլն եւ այլն։ Երբ որ մարդկանց հետ խոսում ես, դերեր կարծում են, թե ասում են աստվածաշունչը նույնն է։ Եվ կարծում եմ, սա բնորոշը շատ անձանց, աստվածաշունչը նույնը չէ։ Այսօր ցավոք սրտի պիտի ասեմ, որ ճշմարիտ այդ թագուի թարգմանությանց աստվածաշունչը համարյա թե գոյություն չունի։ Արևմտահայերեն հրատարակություն չունենք դեռևս ցավոք սրտի, որը որ մեր ճշմարիտ գրափարի ոսկեղենիկ աստվածաշունչը։ Նոր գտագանը կա, բայց այդ էլ այդքան ուժեղ չի։ Ամբողջականի մասին ենք խոսում։ Արևելահայերեն Վազգեն Վեհապարի տնօրինությամբ 1994 թվականին սկսեցին թարգմանել ի պարծանս իրենց եւ ի հարգանս շատ կարեւոր գործ արեցին, բայց շատ մասնագետներ կարծում են, որ սա դեռևս այսպես ասած փութանակի մի բան էր, կատարյալ չէ եւ պիտի սա դեռևս կատարելագործվի։ Ուղղակի նա ժամանակու համար պետք է ասեմ Վազգեն Վեհապար հերոսական գործ արեց։ Եվ հիմա մեր սեղանին դա է դրած այստեղ։ Այսինքն ոչ թե լեզուների խնդիրն է այստեղ, այլ ճշմարիտ աստվածաշունչ ունենալը, որովհետեւ անգամ ստորակետը կարող է շատ բան փոխել։ Մենք այս մասին, եթե մարդին քիշենք, խոսեցինք Եհովայի վկաների Աստվածաշնչի այդ իրենց հրատարակության ժամանակ, որ ստորակետների վրա խաղալով անգամ միտք են փոխում, ոմանք մտածված, ոմանք ոչ մտածված, բայց նաև ակամայից լինում է։ Ուրեմն եթե ուզում ենք իսկապես բնագրին մոտենալ, պիտի ունենայինք այդ ոսկեղենիկ թագուի թարգմանությանց այս գիրքը, որը որ ինչ որ չափով այսօր ունենք։ Ուրեմն Աստվածաշնչը որպես այդպիսին, ինչ ենք սա ասում, այդ իր մակրական վիճակում համարյա թե գոյություն չունի հայոց իրականության մեջ, ցավոք սրտի, եւ եթե ունի, անտեսված է, դերեր, եթե ունի, չի ուսումնասիրվում, անտեսում է, ինչ գիտես, ինչ պատճառ այն է, որ մարդիկ հավատքի մեջ թույլ են, եթե մարդը հավատքի մեջ չունի, սուբ գիրքը ինչու՞ պիտի բացի, ինչի համար պիտի բացի, գիրք չի բացում մարդը, այս կողմերում մանավանդ օտարափերում ասում ենք ժամանակ ունենք դեր գիրք կարդալու, որ մնաց պիտի աստվածաշունչը բացենք, ժամերով կարդանք, շատ բաներ չպիտի հասկանանք, մեկնաբանության կարիք կա եւ այլ։ Այսինքն աստվածաշունչը առաջի գծի վրա չի, այո, նույնիսկ մեր հայրենիքում առաջի, նույնիսկ երկրորդ գծի վրա էլ, երկրորդ գծի վրա չի, որ ընդհակառակ ամեն բանից առաջ առաջ պիտի լինի, որ երբ որ ասում ենք Հայաստանի ճարակիլական եկեղեցին ազգային եկեղեցի է, ուրեմն ազգը պետք է ամբողջ հավատքի մեջ թաթախված լինի, անշուշտ։ Եվ այսօր ինչ ենք տեսնում իրականությունը, հայրենիքի մեջ աղանդավորները լցվել են,
հայ եկեղեցին օղակել են, այսպես ասենք, կառավարությունն էլ կրոնական ազատություն է տվել բոլորին եւ խնդրեմ, մեր ժողովուրդը բաժանվել է հազար տեսակ մասերի։ Այո, մենք ասում ենք, որ մեր եկեղեցին ամուր ժայռի վրա է հաստատված, մեր երկիրը սուրբ է, հողը սուրբ է, դա մեծ նշանակություն ունի։ Բայց վերջի վերջո բայց աշխատանքն է պետք, չէ՞ դա։ Աշխատանքը պետք է։ Դերեր կարծում եք այս միտքը, որ դուք շեշտեցիք մեկ անգամ եւս ճանաչել իմաստությունն ու խրատ իմանալ հանճարի խոսքերը։ Արդյոք սա падգամ չէր ուղված մենք խոսեցինք։ Այո, իզուր չի ներված այդ։ Այսինքն մեծն Մովսես ներողություն, մեծն Մեսրոպ Մաշտոցը մեզ падգամեց եւ այս ամ բոլոր թարգմանիչները, որ եթե ուզում եք հարատևեք, ուրեմն պետք է ճանաչեք Աստծո խոսքը։ Դրա համար առաջին իրենք աստվածաշունչը չի թարգմանեց։ Եվ այդ նախադասությունը դարձա որպես մի, այսպես ասած, լոզունգ, ինչ խորհրդանիշ, որ դուք եթե ուզում եք հարատևեք, որ այս քաոսային վիճակից դուրս գաք, պիտի ճանաչեք Աստծո խոսքը, սա ուղված է մեզ այսօր։ Եվ պիտի իմանաք, թե ինչ ընդհանրապես գրված է այստեղ։ Եվ այսօր մենք դա չենք անում, եւ սա հիմքն է։ Եթե չենք անում, ուրեմն մնացած ամեն ինչ չի լինելու։ Եվ դրա համար մենք հիմա երկրորդին գանք, որ ասում է հայացնել ծեսն ու եկեղեցական ծեսերը ու լեզուն, որ ասորերեն կամ հունարեներ, եւ դրա համար շատերը պիտի գան եւ ասեն՝ «Մեզ չի հետաքրքրում Սուրբ Պատարագը կամ ծեսը, որովհետեւ չենք հասկանում»։ Չենք հասկանում, այո, այստեղ արդեն այն ժամանակ ասորերեն եւ հունարենն էր, մեր նախնիները ունեցան իմաստությունը լեզուն փոխելու, հայացնելու։ Մենք այդ գրաբար ոսկեգենիկ լեզուն, այսուհետ այն ժամանակ այդ լեզուն հասկանալի էր։ Բայց այսօր, քանի որ աշխարհաբարը կա եւ արևելային եւ արևմտահայերեն, մարդիկ ասել կարես են եկեղեցի, իրենց թվում է թե եկեղեցի գալով եւ գրաբար լսելով իրենց մեջ ոչ մի բան չի փոխվում։ Հայ պատկերացու, եթե մեկը գնում է 3-4 ժամ համերգ է լսում եւ չի ձանձրանում, այդ համերգը գուցե ականջին հաճելի է նայում է, հաճույք է ստանում։ Եկո հոգևոր կյանքի մեջ, երբ որ ներսը դադարք է, պարապ է, ջրի պետք ունես ծարավի, գալիս ես ծարավելու, եթե ցանկություն ունես, կհասկանաս, որովհետև հասկանալի դրված է գրքերը արջևդ։ Ցանկության հարց է այստեղ, որ եթե ուզում ես հոգևորս զորանալ, հարստանալ, եկեղեցու կյանքի մեջ կարող ես զորանալ, դուրսը չես կարող։ Ասել ենք, տունը ուզում ես, ինչքան ուզում ես մատուր դիր, ինչքան ուզում ես աստվածաշունչը շարի այնտեղ, եթե այդ հոգևոր մտնոլորտը չկա, ասենք այդ ամբողջ կոլորիտը չես կարողանա ազդվել, հոգի չի խաղալ։ Այսինքն դա չի փոխարինում եկեղեցին, դա լավ է, բայց չի փոխարինում։ Չի փոխարինում, այո, քո երեխատ, քո թորնիկետ միայն եկեղեցու կամարների տակ կարող է ինքը հոգեպես հարստանալ, լավ մարդ դառնալ։ Գիտեք դրա, ես դեռևս երիտասարդ եմ եւ անշուշտ շատ շատերի նման այսօր ճնշող մեծամասնության նման, երբ որ մտնում եմ եկեղեցի ժամանակին եւ գրափարին անտեղյակ էի, չի հասկանում, բայց երևի ներքին տենց երկյուղացություն ունեի, լսում է ուղակի տենց երաժշտություն էր ինձ համար։ Երբ որ սկսեցի գրաբարը սովորել, մանավանդ աստվածաբանության մեջ մի քիչ ավելի առաջադիմել եւ այլ արդեն սկսեցի հասկանալ միտքը ու իմ համար բացվեց մի ամբողջ աշխարհ, այսինքն մի բան, որ փակ էր, եւ հիմա զգում եմ, որ սա նաեւ այսպես ասած մարդ անհատը, հայ մարդու մոտ է այսպես փակ է, եւ շատերը բողոքում են, իմ կարծիքով իրավունք ունեն բողոքելու, բայց նաև մի քիչ էլ իրենց պիտի նայեն, որովհետև երբ որ մենք միշտ ասում ենք օտար լեզու են գնում սովորում, որ ոչինչ չգիտենք, որովհետև պիտի լավ աշխատավարձ ունենանք, որովհետև պիտի լավ ապագա ունենանք, ապա ամեն ինչ անում ենք, օր ու գիշեր սովորում ենք, որ այդ օտար լեզուն կատարելապես իմանանք։ Բայց երբ որ մեր լեզունը եւ մեր հիմքն է գրաբարը, որը որ մեզի պիտի տա իրոք լավ ապագա, այսինքն Աստծո խոսքով շարժվել եւ ի վերջո հասնել կատարյալ հանգստության կամ երանության երկնքի արքայություն, կամ գոնե լինել լավ մարդ, եթե նույնիսկ սանել չես հավատում, ուրեմն մենք ոչինչ չենք անում գրաբարը գոնե ինչ որ չափով ուսումնասիրելու համար, մանավանդ որ երբ որ խորհրդատետերը բացում ես պատարագամատույցը, գրաբարն է եւ թարգմանությունը։ Այսինքն եթե դու գրաբարը կարդաս եւ թարգմանությունը ամբողջ պատարակը մի օր կարդաս, մեկ ժամ տրամադրես, վստահ եմ, որ շատ բան արդեն կհասկանաս։